Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Շնորհակալություն Պաշայանյան, որ համաձայնեցիք մեզ հետ զրույցի։ Նոյեմբերին մոտենում է, շատերը կանխատեսում են, որ կապիտուլյացիոն հայտարարության ստորագրումից 1 տարի անց Հայաստանի իշխանությունները պատրաստվում են մեկ այլ հաստատուց ստորագրել, որը էլ ավելի ծանր մտակների առաջ է կանգնեցնելու մեր հայրենիքը, եթե ոչ հայրենիքի ամբողջական կորստին ենք մեկականատես լինելու։ Խնդրեմ ձեր դիտարկումները այս մասով։ Հայրենիքը առնվազն 3 տարի այդ փուլ առ փուլ, քայլ առ քայլ գնում է այդ կորստին եւ կորցնում ենք այն ամբողջ մեր եղած հնարավորությունները, բազան ինչ ստեղծել ենք, կարողացել ենք քարը քարին, լավ թե վատ, դրական թե թերի, բայց կարողացել ենք ստեղծել պետական համակարգ, իհարկե իր թերություններով հանդերձ։ Եվ եթե այսօր են ուզում պայքարել այդ իրավիճակի դեմ, ես կասեի, որ բավականին ուշացել են, բավականին, քանի որ այսօր մենք չունենք իշխանություն, չունենք պետություն, չունենք ընդդիմություն։ Այս ինչ պայմանավորվածություններ են, այս ինչ օրը գնանք, կանխենք երկրի վերջնական կործանումը, այդ օրովա դա, դա հանրահավաքով է որոշվելու։ Ինչ-որ գործողություն, մի հատ նորից մարշիրով կա, հա, եղանակն էլ ավելի ցուրտ կլինի, շուտ կցրվեն տներով։ Այս ձև են պայքարում, այսենց են պատկերացնում։ Սա խայտառակություն է հենց ընդդիմության համար։ Իհարկե, եթե իրենք ընդդիմություն են իրական, սա էլ պետք է հասկանանք, գուցե այդ ընդդիմությունը խորհրդարանում չէ, եթե խորհրդարանում է, եթե մենք խորհրդարանական երկիր ենք, ապա առաջին հերթին հենց այսօր պետք է ստեղծեն պարլամենտական ճգնաժամ, ստեղծեն պարլամենտական ճգնաժամ, օրինակ, ոչ թե չգնալ խորհրդարան, շիշ շպրտել, ինչ-որ կոշիկները հանել սեղանին, հարվածել, ոչ, բոլորը հրաժարվում են մանդատներից, հանրապետությունում ստեղծվում է պարլամենտական ճգնաժամ, ստեղծվում է անհնազանդություն, ըմբոստություն և անժամկետ գործադուլներ ու անհնազանդության ակցիաներ։ Հայրենիքը վտանգված է, յուրաքանչյուր ոք պետք է դուրս գա, գնա և անդամագրվի մեր փրկության համար, մեր ազգի փրկության համար, Հայաստանի փրկության համար։ Առնվազն 100,000 մարդ այսօր պետք է զենք վերցնի և պատրաստ լինի ցանկացած ռազմական գործողության ի պաշտպանություն մեր պետության անվտանգությանը։ Սրանք օկուպացրել են Հայաստանի Հանրապետությունը, իրենք գնել են, թե չգիտեմ ինչ-ինչ պատճառներով, ինչ-ինչ գործարքների արդյունքում եկել են, հայտնվել են իշխանության։ Նման պետություն աշխարհում գոյություն չունի, որի նախագահն ասի երկրի սահմանների խնդիրը դա իմ խնդիրը չէ։ Այսինքն կներեք, այդ աղա Չոբանը դա ում խնդիրն է։ Մեծահարուս տղա ես իբր թե, մի լումա քո գրպանից ծախսել ես այն երկրի համար, որի նախագահ ես և օգտվում ես բոլոր հարկատուների կողմից վճարված հարկերից ու վայլում ես արքով փարքով քո կայֆերը։ Սրիկա ես դու, նույնը կառավարությունը, նույնը խորհրդարանը։ Մենք այսօր առերևույթ թշնամիներ ենք փնտրում դաշնակից երկրների, պետությունների մեջ, ովքեր
ճիշտ հարաբերությունների, ճիշտ փոխհամագործակցության արդյունքում մշտապես մեր կողքին կանգնած կլինեին։ Իդեմս Ռուսաստանի Դաշնության, իդեմս Իրանի Իսլամական Հանրապետության։ Եվ զուգահեռ դա Չինաստանի, Հնդկաստանի եւ մնացած բարեկամ երկրների։ Մենք տեսանք, որ մեր վարած արտաքին եւ ներքին քաղաքականության արդյունքում աշխարհում մնացինք մենակ։ Նույնիսկ Սփյուռքից անհատներ էին, որ պատրաստ էին գալու այստեղ եւ իրենց կյանքը զոհելու կամ դա սահմանափակվում էր նյութական օգնության, ինչը եւս ոչնչացվեց, չզոհացվեց։ Մենք շատ վատ ենք կառավարել այս ամբողջ տարիների ընթացքում մեր երկիրը։ Մենք ոչնչացրել ենք այն առաջին պատերազմի արդյունքում ձեռք բերված մեր աշխարհակաղակական մանդատը, իդեմս Արցախի Հանրապետության, որը մեզ դարձրել էր գործոն, որը մեզ դարձրել էր սուբյեկտ, և ամբողջ աշխարհը այս հարցի շուրջ մեզ հետ բոլորովին այլ վերաբերմունք ուներ մեր նկատմամբ։ Հայը գլուխը բարձր էր մանգալի աշխարհում, հայը ստորացված չէր, հայը նսեմացված չէր, հայը սահմանին քացով չէին տալիս քամակին եւ լարում ասում օրաշ ռադդ քաշի ստեղից, այս արդեն մերն է։ Մենք ինչ որ նսեմացանք, չոքեցինք, այնպես ինչպես դա եղավ Տիգրան Մեծի օրոք, երբ հնգապատիկ ավել էր մեր բանակը եւ զին ուժը, չկանգնեցինք թագավորի կողքին, չկանգնեցինք բանակի կողքին, եկան եւ կորցրեցին մեր ծովի սով Հայաստանը, վերացրեցին։ Ու այսպես վերացնելով գնում ենք։ Այո, մենք չենք ունեցել 2000 տարի, մենք չենք ունեցել պետություն, եւ մենք չկարողացանք ստեղծել պետություն։ Մենք այդ կոդը չենք ստացել, մենք այդ ինստիտուցիոնալ համակարգը չկարողացանք ներդնել եւ դառնալ հզոր պետություն։ Քիչ ենք, բայց մենք ունենք ժամանակակից ռազմական տեխնիկա, սպառազինություն, կիրթ հասարակություն, որը կպաշտպաներ իր հայրենիքը։ Դրա փոխարեն մենք ամբողջ այս ժամանակահատվածում աշխարհի գեղեցիկ քաղաքներում, լավագույն հյուրանոցներում գնում էինք եւ բանակցում էինք Արցախի հարցը, խնդիրը, եւ հետո գալիս այստեղ էինք վայելում մեր կյանքը, թալանում էինք երկիրը եւ եղած հարստությունը հանում էինք հայրենիքից դուրս։ Այս ամբողջ ժամանակահատվածում մեզ թմրեցրեցին, մեր զգոհունությունը թուլացրեցին եւ ստեղծեցին հզոր, սպառազինությունը տվյալ ժամանակահատվածի աշխարհի լավագույն արտադրողներից ձեռք բերված բանակ պլյուս դաշնակից պետություններ։ Եկան եւ եղավ այն, ինչ որ եղավ։ Եվ այսօր Հայաստանում իրենց ընդդիմություն հրճակած քաղաքական ուժերը չունեն քաղաքական օրակարգ, որ նրանք կարողանան massաներին հանել դուրս։ Ես դրա վառ օրինակը կբերեմ, երբ երթ եղավ հայ երաբլուր պատերազմի սկսման 1 տարիներ, երթ եղավ երաբլուր խորհրդարանական ընդդիմադիր մեծամասնությունը կազմող ուժի կողմից, գիտեք ինչ կան մարդը մասնակցել։ Իրենց ձեռք բերած ձայների, իդեպ այդ ձայների առյուծի բաժինը Երևանին է պատկանում։ 3-ից 4% է մասնակցել այդ երթին։ Այո, կա այսօր որոշակի հիասթափություն ընդդիմության ուղղված, դա բնական է, որովհետև շատերը մեկ քանի որոշակապան ընթացքում 6 օր անվազնուց եթերներում են, մարդիկ ուղղակի կոչ են անում այդ քաղաքական ընդդիմությանը դուրս գալ փողոց, որովհետև փողոցով եկած իշխանությունը պետք է ճանապարհին նեն փողոցով։ Ինչպես դուք ձեր ոսկի սկզբում արդեն նշեցիք։
բայց դուրս գալու փոխարեն գարդոն ենք վերցրել եւ քյաբաբին քամի ենք անում, դուրս չեն գալիս։ Եվ հետո գիտեք ինչ, մենք պետք է հասկանանք այդ կոչ անողները այսօր կարող են իրենք ապահովել մասաներին, վայլում են իրենք այդ վստահությունը, ունեն իրենք այդ անznazohutyunը իրենց մեջ մինչև վերջ գնալու, պատրաստ են իրենք իրենց կյանքը զոհաբերելու այն գաղափարներին, ինչի մասին որ իրենք խոսում են բարձրաձայն։ Սա է պետք հասկանալ։ Գիտեք ինչ, մենք ապրում ենք մի իրավիճակում, որտեղ ասում են դատախազը, դատավորը, ոստիկանապետը, պատգամավորը, այս ինչ պետը, այն ինչ պետը, նախարարը, մարզպետը, նախագահան, նրանք չեն, չպետք, կարող են չպատվաստվել։ Հասկանում եք։ Այսինքն այստեղ էլ է գնում չէ, արտոնյաններ եւ ոչ արտոնյաններ։ Այստեղ էլ է դա գնում։ Որ ժողովուրդը կկանգնի նման իշխանության կամ ընդդիմության կողքին։ Բայց իրավիճակը օրհասական է։ Բառից բուն իմաստով օրհասական է։ Նույնիսկ ես կցանկանայի, որ բոլոր նախկին ղեկավարները, ինչ որ ազգային ժողովի նախագահները, վարչապետերը հավաքվեն եւ այս մոսկովյան հանդիպումից առաջ փորձեն ուժեղացնել, ամրացնել հանդիպման մեր կողմը, ով է ներկայացնելու, եկեք անձերից վեր կանգնենք, ով է ներկայացնելու եւ մենք ինչ շտկումներ կամ ինչերին կարող ենք առարկել եւ կարողանալ դրան դիմադրել։